Բարև ձեզ, ժամը 16-ն է, ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Մինչ Ադրբեջանն ամրանում է Լաչինի միջանցքում կահավորելով տեղադրած անցակետը, Երևանը շարունակում է պնդել երակողմ հայտարարությամբ տարածքն ամբողջությամբ պետք է վերահսկեն ռուսները, հետևաբար հենց իրենք էլ պիտի քայլեր ձեռնարկեն։ Մոսկվան, սակայն, թեև միակողմանի և չհամաձայնեցված է որակել Ադրբեջանի այս գործողությունը, բայց չի էլ հայտնում, ինչի շուրջ են հիմա բանակցում խաղաղապահները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության երեկվա տեղեկագրում անցակետին ընդհանրապես անդրադարձ չկա։ Պուտին Փաշինյան երեկվա հեռախոսազրույցի մասին հաղորդագրությունում եւս Կրեմլը իրավիճակին գնահատական չէր տվել։ Ադրբեջանը շարունակաբար սրում է իրադրությունը տարածաշրջանում, այս անգամ Ալպորինի կերպով հսկիչ անցագրային կետ տեղադրելով Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող Լաչինի միջանցքում։ Հակարիի կամրջի վրա ադրբեջանական անցակետի տեղադրումից 5 օր անց միայն խնդրին այսօր անդրադարձավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը պնդեց, Ռուսաստանից բացի որևէ մեկը Լաչինի միջանցքում վերահսկողություն չպետք է իրականացնի։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը պետք է վերահսկողության տակ պահի Լաչինի միջանցքը և այսպիսով ապահովի միջանցքի բնականոն գործունեությունը։ Այսինքն բացի Ռուսաստանի Դաշնությունից որևէ մեկը Լաչինի միջանցքում վերահսկողություն չպետք է իրականացնի։ Ադրբեջանն էլ չպետք է խոչընդոտի միջանցքով ազատ երթևեկությունը։ Սա ճշգրիտ այն է, ինչ նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությամբ։ Իրադրության կարգավորման վերաբերյալ ներկայացնելով հայկական կողմի դիրքորոշումը, Փաշինյանը հերթական անգամ շեշտեց. Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է դառնան Ստեփանակերտի և Բաքվի միջև բանակցությունների առարկա միջազգային ֆորմատի շրջանակներում։ Փաշինյանը նաև անհրաժեշտ համարեց Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք հրատապ առաքելության գործուղումը։ Ադրբեջանի ջանքերը Լեռնային Ղարաբաղը վերածելու հայության նոր կառապնարանի պետք է կասեցվի և սրա միակ հուսալի ճանապարհը միջազգային լայն մանդատ կրող ներկայացուցիչների ներկայությունն է Լեռնային Ղարաբաղում։ Լաչինի միջանցքի ամբողջ պատասխանատվությունը այնտեղ տեղի ունեցած Հակարիի կամրջի վրա ադրբեջանական անցակետի տեղադրմանը երեք հանրայինի հետ զրույցում անդրադարձավ անվտանգության խորհրդի քարտուղարը։ Արմեն Գրիգորյանը պնդեց, Լաչինի միջանցքը ամբողջությամբ պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը, հետևաբար հենց Ռուսաստանն էլ պետք է ճանապարհը բացելու խնդիրը լուծի։ Նկատենք, նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության մեջ նշվում է, որ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որն ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ և միաժամանակ շրջանցելու է Շուշի քաղաքը, մնում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Բայց որ միջանցքը ուղակի պատկանում է Ռուսաստանին, հայտարարության մեջ որևէ խոսք չկա։ Երակողմ փաստաթղթում նաև խոսք չկա խաղաղապահ զորակազմի մանդատի մասին։ Շատ հստակ է, որ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Լաչինի միջանցքը պատկանում է Ռուսաստանի Դաշնությանը և այնտեղ գտնում են ռուս խաղապահները։ Պատկանում է, թե վերահսկում է։ Պատկանում է, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Ադրբեջանի ստորագրությամբ Լաչինի միջանցքը ամբողջովին հանձնվել է Ռուսաստանի Դաշնությանը։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը երեք նաև պնդեց, եթե Լաչինի միջանցքը բացելու շուրջ բանակցությունները արդյունք չեն տալիս, ուրեմն ռուսները պետք է գործողությունների դիմեն։ Արմեն Գրիգորյանը չմանրամասնեց, թե կոնկրետ ինչ գործողություններ են ակնկալում խաղաղապահ զորակազմից։ Եթե հնարավոր է բանակցություններով լուծվել, բնականաբար բոլորս էլ երջանիկ կլինենք, բոլորն էլ ուզում են դիվանագիտության շնորհիվ, այսինքն խոսելու շնորհիվ հարցեր լուծել, իսկ եթե չի լուծում այդ ճանապարհով հարցերը, ապա պետք է գործողություններ հետևեն։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ի վերջո 3 երեկոյան հաստատեց տեղեկություններն այն մասին, որ ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատար Վոլկովին այդ պաշտոնում ապրիլի 25-ից փոխարինում է Ռուսաստանի ցամաքային զորքերի գլխավոր հրամանատարի տեղակալ պաշտպանության նախարարի խորհրդական 66-ամյա գեներալ գնդապետ Ալեքսանդր Լենցովը։ Առայժմ պաշտոնական Ստեփանակերտը Լենցովի մասնակցությամբ ադրբեջանական կողմի հետ իրականացվող բանակցությունների մասին մանրամասներ չի հաղորդում։ Ադրբեջանական անցակետի և բնապահպան ներկայացող ադրբեջանցիների մեջտեղում լիակատար շրջափակման մեջ են մնացել Շուշիի շրջանի 4 համայնքներ 100-ից ավելի ընտանիք։ Եթե Ստեփանակերտ ռուսները սահմանափակ հումանիտար բեռ հասցնում են, ապա այս գյուղերը հիմա դրանից էլ են զրկվել, հացից մինչև տեղորայք։
Հինշենի բուժքույրն իր հիվանդների համար դեղորայք է փնտրում։ Մեծ շենում կանայք փորձում են եղած ալյուրը հավաքել ու անհաց մնացած մարդկանց համար հաց թխել։ Լիսագորում անասուններն են հերթով մորթում, որովհետև կեր չկա։ Այս գյուղի գյուղապետն ինքն էլ Գորիսում է մնացել, համայնք մտնել չի կարողանում։ Հինգերորդ օրն է Շուշիի շրջանի 4 գյուղեր 350 հոգի մնացել են ադրբեջանական օղակի մեջ։ Մի կողմում Հակարիի ադրբեջանական անցակետն է, մյուսում Քարինտակի Խաչմերուկի ադրբեջանցի ակտիվիստները։ Կորվալով մի կիսատ շիշունեմ չէ Վալերիանկա սպրծելա։ Բուժքույր Նազիկ Սարգսյանն անընդհատ համագյուղացիների անհանգստությունն է տեսնում, բայց նրանց դեղորայքով հանգստացնելու մեծ հնարավորություններ արդեն չունի։ Անհանգիստ են, դիմում են, բավոնց կլնի, բա ինչ կլնի, ասում են, մի բան կլնի, իլի աստված մեծը։ Քրոնիկ հիվանդներ ունի, դեղերն ավարտվում են, տագնապները մեծանում։ Մեր բնակիչների մոտ հիմնականում սրտային հիվանդություններն են, ավելի շատ հիպերտոնիան, գերճնշումը, շաքարային դիաբետը, քրոնիկներն են, ասում էլի։ Հետո գաստրիտ, ստամոքսի խնդիրներ ունեն։ Դեղորայքից բացի այս գյուղերում սպառվում է ալյուրը, մարդիկ արդեն հացի խնդիր ունեն։ Անգին Սարգսյանի ընտանիքը հին շենի ամենաբազմանդամն է, 9 հոգով են ու այս պահի դրությամբ առանց հացի։ Ալի հաշ չկար, քեքը շկոլան գալիս են առանց հացի, ճաշեն հոտում է դա։ Շատ դժարային վիճակը ալիի հարցը։ Փլավ են գցում, հացի տեղը փլավ են ուտում։ Ինչ անեմ, ուր է թամ, գյուղը մում ունի, որ ասես ես նետո օգնել, շատ ժերա, գյուղացից համար էլ իմ համար է։ Սարգսյանների ընտանիքը 2016-ին Թալիշից է տեղահանվել, հույսով, որ հին շենում խաղաղություն կգտնեն, բայց մնացին կրկնակի բլոկադայի մեջ։ Չմանանք, մենք ամենավատ տեղն ենք, ով ամեզ խաբար, տելևիզիրի ռաչին նստում ենք, ինչ խաբար ենք ուսում։ Փակ ենք էլի, ոչ արև ենք, առաջ գնանք ոչ քամատ, մնացում ենք երկու տարի առանքը։ Շուշիի վարչակազմի ղեկավար Գրիշա Հովանիսյանը վստահեցնում է, այսօր շրջանի 4 գյուղերի կարիքները կներկայացնի կառավարությանը, ցանկեր է կազմում։ Նախապատրաստական աշխատանքներ են կատարվում, որպեսզի սննդո դեղերը ապահովենք, սա է դա։ Չի կասկածում, որ Կարմիր Խաչի կամ ռուս խաղապահների միջոցով հնարավոր կլինի այս գյուղեր հումանիտար բեռ հասցնել։ Լուծվելու է հարցը։ Ես 100% համոզվացամ, որ լուծվելու է, որտեղ առանձնան չի լինի։ Ուրիշ տարբերակ չունենք։ Եղցահող ու Լիսագոր գյուղերից 11 հոգի կիրակի օրը Գորիս են գնացել ու կամրջի փակումից հետո մնացել այնտեղ։ Ըստ Գրիշա Հովանիսյանի, նրանք 3 ռուս խաղապահների ուղեկցությամբ պիտի տուն վերադառնային, բայց չի ստացվել։ Ռուս-ադրբեջանական բանակցությունն այս պարզ հարցով դեռ շարունակվում է։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակը կարգավորելու և երրակողմ համաձայնությունների հուն վերադառնալու համար ջանքեր են գործադրվում տեղում ռուս խաղապահների զորակազմի, ինչպես նաև քաղաքական մակարդակով։ Միաժամանակ քննադատելով այս հարցում արևմտյան երկրների գործունեությունը, Զախարովան դավորակել է ոչ կառուցողական։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը նաև հայտնել է, որ Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների երրակողմ հանդիպում Ռուսաստանի տարածքում անցկացնելու համաձայնություն արդեն կա, ժամկետի մասին կհայտարարվի ավելի ուշ։ Հայաստանի արտգործնախարարությունից միայն հավելել են, որ կան հանդիպումների առաջարկներ, հիմա նաև պայմանավորվածություններ, խոստանալով կոնկրետ ամսաթվի մասին հայտնել լրացուցիչ։ Մինչ այդ Բաքվից Երևան է ժամանում Ֆրանսիայի արտգործնախարարը, քիչ անց նախատեսված է հայ պաշտոնակից Արարատ Միրզոյանի հետ հանդիպումը, ապա երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները հանդես կգան մամուլի ասուլիսով։ Ադրբեջանի արտգործնախարարը Կատրին Կոլոնայի հետ հանդիպմանը հայտարարել է, թե Բաքուն Երևանին առաջարկել է Լաչինի միջանցքում զուգահեռ հսկողություն սահմանել, սակայն հայկական կողմը մերժել է։ Ֆրանսիացի դիվանագետը Բայրամովին հիշեցրել է արդարադատության միջազգային դատարանի որոշումը, որով Ադրբեջանը պետք է ապահովի միջանցքով անարգել երթևեկությունը։ Եվ միջազգային լրահոսից Ուկրաինան նախապատրաստվում է հակահարցակման, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն ասել է, թե օկուպացված տարածքներն ազատագրելու համար բավարար զենք Կիևն արդեն ստացել է։ Առայժմ սակայն Ռուսաստանն է գրոհներ ձեռնարկում։ Այս գիշեր ռուսական զորքերը հրթիրակոծել են Նիկոլաև քաղաքը, հարվածը հասցվել է 4 կալիբր հրթիրներով, 1 մարդ մահացել է, 23 հրավիրավորվել, այդ թվում երեխա։
Ռազմիդաշտում իրավիճակը էապես չի փոխվել։ Ռուսները փորձում են առաջ գնալ երեք ուղություններով Բախմուտում, որի արևմտյան թաղամասերում եւ Մերձակայքում շարունակվում են ամենաթեժ մարտերը՝ Մարինկայ եւ Ավդիևկայ մոտ։ Ամեն օր ռմբակոծության ենթարկվող Ավդիևկայում մնում են խաղաղ բնակիչներ մոտ 1700 մարդ։ Նրանք կամ չեն կարող, կամ չեն ուզում թողնել քաղաքը, թեև տեղի իշխանությունները տարհանելու կոչեր են անում, սակայն քաղաքում մնացածների համար հատուկ կետ են ստեղծել, որտեղ կա լույս, ջուր, սնունդ եւ նույնիսկ վարսավիրանոց։ Уже человек приходит, пока помылся, там стирается, тут покушал, там чай попил, уже телефон зарядился, все вещи забрал, постиранные, пошёл домой счастливый. Մարդը գալիս է, մինչև լողանում է, այնտեղ լվացքն է արվում, ուտում են, թեյ են խմում, հեռախոսն են լիցքավորում, վերցնում են լվացված շորերն ու ուրախ գնում տուն։ Հենց մեր կանայք սկսեցին մազերը ներկել, տեսնեիք թե ինչ աչքերով էին նայում վարսավիրին։ Քաղաքում մինչդեռ գրեթե չի մնացել նորմալ շենք, մարդիկ ապրում են նկուղներում, որտեղ իրենց ավելի ապահով են զգում։ Ավդիևկայում մնացած կանայք ասում են, մեզ կարգի բերենք հաղթանակի շքերթի ժամանակ, գեղեցիկ լինենք։ Պատերազմը սակայն շարունակվում է եւ վերջը չի երևում, չնայած աննախադեպ պատժամիջոցների Ռուսաստանը պատերազմը առնվազն եւս 1 տարի շարունակելու միջոցներ ունի, գրում է The Washington Post-ը հղումանելով արտահոսքի արդյունքում համացանցում հայտնված ամերիկյան հետախուզության փաստաթղթերին։ Ըստ այդ փաստաթղթերի, չնայած ռուսական տնտեսական էլիտայի որոշ անդամներ համաձայն չեն Կրեմլի վարած քաղաքականության հետ, չնայած որ պատժամիջոցները վնաս են հասցրել նրանց բիզնեսին, նրանք դժվար Արդը հետ կանգնեն Վլադիմիր Պուտինին սատարելուց։ Բացի այդ, թերթի տվյալներով Ռուսաստանը պատրաստվում է 1 տարում հավաքագրել 415,000 պայմանագրային զինծառայող։ Նոր մարդկանց է հավաքագրում նաև Վագներ ռազմական մասնավոր ընկերությունը, նախորդին հրապարակվել էր տեսանյութ, որում Վագների ղեկավար Եվգենի Պրիգոժինը այցելել էր Վագների վարձկանների ճամբար։ Եկել եք, որ հասցնեք Բախմուտը գրավել։ Լրատվությամբ կհանդիպենք ժամը 18-ին, դիտեք Ազատություն կաբելային հեռուստաալիքներով և հետևեք մեր էջերին սոցիալական ցանցերում։